Զարմացողը նրա կողքին կանգնած երիտասարդ կնոջ ամուսինն է, որին մեղադրում են ընտրախախտում անելու համար։ Ոստիկանները քաղաքացուն ուղեկցում են լրատվամիջոցների համար փակ սենյակ հարցաքննելու։ Այդ ընթացքում մենք փորձում ենք պարզել, թե իրականում ինչ է տեղի ունեցել և արդյոք իրականում խախտում է արձանագրվել։ Կնիքը խփելու պահին հայտնաբերել է ընտրողի մոտ երկու քվեաթերթիկ, երկու ծրարով և հարցադիմում է եղել, հարցրել են որտեղից ձեզ, ինքը ցույց է տվել տվյալ մեր հանձնաժողովի անդամին, որ այս կինը տվեց։ Տվյալակացել Բարգավաճ Հայաստան կուսակցության օգտին, իսկ հանձնաժողովի անդամը Բարգավաճ Հայաստան կուսակցությունից էր։ Դեմքերը հիշողությունից շատ ուժեղ են։ Նա չի մոտեցել հանձնաժողովի անդամի հերթին, պնդում է, թե այդ կինն իրեն չի էլ մոտեցել, ինչպես կարող էր ինքը տալ քվեաթերթիկ, այն էլ երկուսը։ Միամիտ շուռ է դրպես այդ կստաված ընձիկ ես այստեղ են։ Այն է ինքնա, սենց ես բուլետիներ հետ աղջկայի ժպտանում գալիս են դեպի ինձ, ես է ուղակ ես տվել, ասեցի իժում։ Որտեց ես այրկու հատ, մեկի վրա սենց գծած էր, մեկին չի գիտեմ ինչ էր, երկու հատ էր մեջը բուլետին երկու ծրարով։ Բա ես սրան դու ես տվել ասի, ոնց ասի, ես ես կնա չի չեմ ճանաչում, չեմ տեսել, ինձ չի մոզի կացել, կարող անդերից ավերցել, ասեց, ասեց ինչ է դու ես տվել, ասեցի ես չեմ տվել, ես կինը ինչ չի մոտիկացել, այդ կնոջը բերեցին ես կմասի, ես ինչ չես տվել, ես կես չեմ տեսել, ծիծաղելով հա դու ես տվել, մեկ եք ակնթարտային պախավերը խետ դուրս, բազեցին այդ ինչ կարողացան բրնել, ես ձեզ խնդրուն եմ, ես ազնիկ մարդ եմ, ես չեմ տվել, ես այսպես եմ տարի բրեցինը, կներիք որ պատրում եմ, տեսեր, չեմ պետք պատրեմ, որ տեսնեք, քեզ այսպես եմ անում, այս ես դնում եմ ու տալիս եմ, բոլորը դիմացեք, իմ պատիեն ոչ ոք չխաղաս տեղ, ես ասում եմ, ես պատիվ եմ պահանջիմ։ Անկախ հանձնաժողովի անդամի արդարացումներից ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահը լրատվամիջոցների ներկայությամբ առաջարկություն արեց։ Առաջարկում եմ ժամանակավորապես Անահիտ Հարությունյանի գործունեությունը դասարանել տեղամասում առանց վարձակայելու և իրեն փոխարինի հանձնաժողովի ազատ անդամը։ Խնդրում եմ ով է կողմ քվեարկել։ Երկու կողմ 6 դեմ ձայների հարաբերակցությամբ հանձնաժողովի անդամ ԲՀԿ ներկայացուցիչը շարունակեց կատարել իր աշխատանքային պարտականությունները։ Հիմա կարծում եմ պարզաբանել, հետաքննիչս տեղան, նյութերը նախապատրաստվում են, մնացած հարցերը դիմել լրատվական վարչանալու ստեղան։ Դիտորդները նույնպես փաստում են, որ ընտրախախտման համար մեղադրող կնոջ ձեռքին իսկապես երկու քվեաթերթիկ են տեսել։ Իրոք երկու քվեաթերթիկ ա եղել, բայց չեմ նկատել նմանը, բայց հաստատ ա եղել երկու քվեաթերթիկ, ու այդ քինը ժպտալը դուրս եկավ։ Երկու ասում չի ա ձեր մոտով ա ձեզ տվել, կտուր տվեց տվյալ կնոջը, հանձնաժողովի անդամի, չէ դուրս եկավ։ Ընտրախախտման համար մեղադրվող կնոջն ուղեկցեցին ոստիկանության բաժանմամբ։ Արձանագրությունը կազմված է, խնդրով զբաղվում է ոստիկանությունը։ Ռուսաննա Վարդերեսյան, Արտակ Լևոնդյան, Առաջին լրատվական։ Շնորհակալ եմ։